Շատ լավ, ուրեմն սկսենք, նախ ծանոթացնեմ բովանդակությունը, մի քիչ մենք կխոսենք ներածական, թե ինչ է հայկական ինքնության, որոնք են հայկական ինքնության արմատները, եւ հետո կխոսենք մեր հետազոտության մասին, եւ հետո կփորձենք մի քիչ խոսել հիշողության տարբեր դրսևորումների, տրավմատիկ հիշողության եւ այլն։ Առաջին հավանաբար մի քիչ ներածական կարևոր կլինի, որ դուք երևի սոցիալական հոգեբանության եւ սոցիոլոգիայի տեսանկյունից իմանաք, որ ինքնությունը դա նշանակում է, պատասխանում է ով եմ ես, ինչն է ինձ դարձնում ինքնատիպ, ինչով եմ ես տարբերվում, այսինքն ինքնության հոգեբանական կոնտեքստի մեջ շատ կարևոր բան կա եւ նմանությունները եւ ինքնատիպությունները, այսինքն դրանք հայկական ինքնության համար այդպիսի երկու չափանիշներ նույնպես դիտարկվում են։ Ասեմ նաեւ, որ ինքնության տեսակներ կան, մենք գիտենք, որ դա կարող է լինել, ասենք, սոցիալական ինքնություն, կոլեկտիվ ինքնություն, մասնագիտական ինքնություն, բազմաթիվ դրսևորումներ կան, դուք որպես օրինակ բժշկական համալսարանի ուսանող, սա ինքնության մի այդպես ասենք պրոյեկցիա է, դուք որպես ձեր ընտանիքի զավակը, դուք որպես ձեր ընտանիքում եղբոր, քույրը, քրոջ եղբայրը, դուք որպես առաջնեկը, դուք որպես ասենք թե որոշակի ռասայի, մշակույթի, գենդերի, ասենք կին տղամարդ եւ այլն։ Դրանք փաստորեն ինքնության բաղադրիչներն են, ինքնությունը շատ լայն հասկացություն է եւ որպեսզի հասկանանք թե ինչպիսին է հայկական էթնոսի, հայ մարդու ինքնության առանձնահատկությունները, հատկապես մենք պետք է փորձենք վերլուծել այն վերջին 100-ամյակի ընթացքում, բայց դրանից առաջ կային որոշակի պատմական, աշխարհաքաղաքական, մշակութային նախադրյալներ, որոնց մասին ես շատ արագ կանցնեմ եւ ընդհանրապես մեր ինքնության համար մենք կարևորում ենք պատմական անցյալը եւ ամբողջ աշխարհում է դա այդպես, նոր սերունդին ինչ է փոխանցվում նախնիների պատմամշակութային հարաբերությունների մասին, նախնիների ստեղծածի մասին, ինքնության կարևորագույն մենք երբ որ մտածում ենք ինչպես կարող ենք ինքնության մի որևէ սիմվոլիկ ներկայացուցիչ գտնել, մտածեցինք, որ դա լավագույն ձևը քարտեզներն են։ Դուք տեսնում եք առաջին հերթին Հայաստանը Տիգրան Մեծի օրոք, ինչպեսի հզոր հսկայական երկիր է եղել, ինչպես ասում ենք Թովիցով Հայաստան։ Սա փաստորեն հայկական պատմական Հայաստանի քարտեզն է, որը որ մենք բոլորս ծանոթ ենք, ես շատ արագ կանցնեմ, այնուհետև մենք աստիճանաբար նայում ենք Բագրատունյաց Հայաստանի, որը եղել է 9-ից 10-րդ դարերում, Հայաստանը Բագրատունյաց Հայաստանի, ձեզնից ձախ կողմում վերևում եք տեսնում, եւ Կիլիկյան Հայաստանի քարտեզն եք տեսնում այստեղ, մենք տեսնում ենք դարերի ընթացքում ինչեր է պատահել մեր քարտեզների հետ եւ այստեղ այսօրվա Հայաստանը եւ Արցախը առանձնացված է։ Սա խորհրդային Հայաստանի, որովհետեւ սովետական շրջանը, խորհրդային շրջանը նոր ինքնություն մի նոր բաղադրիչ ավելացրեց, խոսքը ձեզ չի վերաբերում ձեզանից շահողների կամ մեր սերնդին, ովքեր որ ապրել են խորհրդային ժամանակահատվածում, եւ մենք ինչ ենք ստացել քարտեզների տեսանկյունից, մենք կարող ենք այստեղ տեսնել շատ հետաքրքիր մի պատկեր մեր ինքնության հետ ինչ է պատահել։ Մեծ հայքից, մեծ Հայաստանից մենք ստացել ենք այդ անկյունային դեպի աջ դեպի եւ վերև դեպի գնացող անկյունային մասում այսօրվա ներկայիս Հայաստանի պատկերը։ Այսինքն քարտեզների որպես պատմամշակութային ժառանգություն, որպես անցյալի որոշակի աշխարհագրական էվոլյուցիան ցույց է տալիս, որ մենք հսկայական կորուստներ ենք կրել քարտեզների տեսանկյունից։ Հաջորդ բաղադրիչը, որը մենք որպես ինքնության ներկայացուցիչ փորձել ենք նույնպես այդպես կարևորել կամ առանձնացնել հաշվի առնել, այդ բաղադրիչը եկեղեցիներն են, որովհետև եկեղեցիները դուք գիտեք, որ դրանք մշակութային, կրոնական, առաջին կրոնական, մշակութային, ճարտարապետական արժեքների ամբողջություն են եւ նույնպես խորհրդանշում են պատմական անցյալը, թե ինչ է փոխանցվում նոր սերունդին, պատմամշակութային ինչ ժառանգություն է
փոխանցվում, եւ որպեսզի եկեղեցիների էվոլյուցիան ավելի ինքնության տեսանկյունից լավ ցույց տանք, մենք վերցրել ենք մի կոնկրետ օրինակ, մի կոնկրետ քաղաքով, որը քաղաքի օրինակ, որը անի քաղաքն է, սա խցկունք եկեղեցին։ Այստեղ շատ հետաքրքրական է համեմատել, թե ինչ է եղել 1917 թվականին Նիկողայոս Մարի, 1935 թվականին նույն եկեղեցին դուք տեսնում եք 17-ին, 35 թվականին, կամ այստեղ մենք տեսնում ենք դետալներ եկեղեցու հիմնական, ասենք, խաչքարերից եւ ինչ է պատահել դրանց հետ։ Այստեղ մենք տեսնում ենք, թե ինչպիսի փոփոխություն է ապրել միջնաբերդը։ Միջնաբերդը եղել է անի քաղաքի կարևորագույն կենտրոնական տարածքներից մեկում, մեր մշակույթի, ճարտարապետական յուրահատուկ մի դրսևորում, եւ ահա նրա փոխարեն դուք տեսնում եք ամենաներքևի աջ մասում մի կարծես թե հողակույտ է մնացել։ Այստեղ ճտկոր եկեղեցու պատերն են, վերջում պատերն ինչ որ մնացել եկեղեցուց, եւ դուք տեսնում եք շատ արագ, որովհետեւ մենք շատ օրինակներ ունենք, բայց որոշեցինք, որ որոշեցի շատ չծանրաբեռնեմ ձեզ, անի քաղաքի մուտքին ինչ է գրված, այստեղ գրված է, որ դա անին պատմական քաղաք է եւ բոլոր եկեղեցիների վերաբերյալ տեղեկությունները կան եւ անգլերենով եւ թուրքերենով, բայց ոչինչ չի ասվում այն մասին, որ դա եղել է հայկական քաղաք, այդ մասին ընդհանրապես թուրքերը լրում են, սա 2004 թվականին կատարված բան է։ Ինչպիսի հետազոտություններ մենք կատարեցինք, ուրեմն ինչ վերաբերվում է ինքնության բաղադրիչներին, մենք տեսնում ենք, որ ինքնությունը, մեր ինքնությունը այնքան էլ նպաստավոր վիճակներում չի եղել, թե պատմական, աշխարհագրական քարտեզագրության տեսանկյունից, թե որպես մշակութային, ճարտարապետական, կրոնական եւ անցյալից ներկա փոխանցվող յուրահատուկ այդպես սիմվոլ բացի քարտեզներից, եկեղեցիների տեսանկյունից։ Դրա համար մենք օգտագործեցինք մեր հետազոտության մեջ 15 թվականի 100-ամյակի 25 տարի առաջ փաստորեն մենք սկսել ենք 12-13 թվականներին հետազոտությունը տևեց 2.5-3 տարի մոտավորապես։ Վերցրել էինք այսօր այս պահին դուք տեսնում եք բառերի ցանկը, որոնք մենք փորձում ենք ստուգել ազատ ասոցիացիաների, հետո այդ ասոցիացիաների արդյունքի մասին կխոսենք։ Սրանք հարցարանի հիմնական բաղադրիչներն, այստեղ հարցարանի մեջ ես մի քանի հարցեր առանձնացրեցի, միգուցե ձեզ հետաքրքիր կլինի, ասենք մենք հարցնում էինք որքանով եք ծանոթ։ Սկզբնական հարցերը դրանք ավելի վերաբերվում էին անձին, ձեր բնակավայրը, որտեղ եք ծնվել, ձեր ծնողները, տանեկան կարգավիճակ եւ այլը, բայց այնուհետև հարցերը աստիճանաբար անցում էին կատարվում հայկական ինքնության, օրինակ իրենց կարծիքով, որոնք են 3 կարևոր բաղադրիչները։ Եվ որ տարիքում եք աստիճանաբար անցում էր կատարվում, որ տարիքում եք առաջին անգամ իմացել հայերի ցեղասպանության մասին, որտեղից եք առավել ամբողջական տեղեկություն ստացել եւ շատերի մի մասը ընդհանրապես չեն հիշում։ Մենք գիտենք, որ հայոց ցեղասպանության վերաբերյալ չկան մեծ լայնամասշտաբ հետազոտություններ։ Լավ է, որ մենք հիմա ունենք Թանգարան ինստիտուտ, բայց այդպիսի փորձ, որ հոլոկոստի հետևանքով մասնագիտական մի ամբողջ հանրույթ աշխատում է նրանց թե հոգեբանական, թե պատմական, թե բոլոր սոցիոլոգիական հետազոտությունների առումով շատ հետաքրքիր է, որ օրինակ ասենք մի մետաանալիզի մեջ հավաքված էր 32 ուսումնասիրություն, որտեղ հոլոկոստի 4418 ընտանիքներ ներգրավված էին եւ այստեղ շատ հետաքրքիր մեծ փորձ կա կուտակված եւ մենք հավանաբար պետք է սովորենք նրանցից, ինչպես ենք այդ ուղղությամբ եւ ասենք մետաանալիզի արդյունքներից մի երկուս արագ ձեզ ասեմ, որ օրինակ երկրորդ սերնդի տրավմատիզացիայի հարցը կլինիկական դեպքերում շատ խիստ ձևով է արտահայտված, այսինքն հնարավոր է, որ առաջին սերունդը մի տեսակ կարծես թռիչք կատարի եւ այդպիսի շատ հետաքրքրական մի փաստ կա ցեղասպանության հետ կապված եւս, որ առաջին սերունդը ցեղասպանություն վերապրած մարդիկ նրանք որպես կանոն լռում էին այդ մասին, հետաքրքիր է, որ իրենք հեշտությամբ այդ մասի խոսում էին թորնիկների հետ, ուրիշ մարդկանց հետ, բայց իրենց զավակների հետ որպես կանոն դժվարություն ունեին այդ թեմայով խոսելու։
Հարց է առաջանում, արդյոք միջսերնդային փոխանցումը շրջանցում է սերունդներին, թե այնուամենայնիվ եւ այդ լռության կոնսպիրացիան, լռության թեման, որի մասին ես նոր ասում էի, ինչպիսի հետևանքներ է ունենում։ Գիտեք, լռություն կա, որը փոխանցելով նա չի դադարում մնալ հոգեբանական հարց։ Եվ դա վերաբերվում է ցեղասպանությանը։ Ընտանիքներում կան յուրահատուկ երբեմն որոշ հարցերի շուրջը ընտանիքի ներսում չի խոսվում եւ պարզվում է, որ սերունդներին հենց այնպես տրավման չի կարող շրջանցել եւ այստեղ շատ հետաքրքրական բացահայտումներ կան, որ կարող է տրավման փոխանցեն իրենց երեխաներին եւ առաջացնեն երկրորդային տրավմատիկ ստրես։ Այսինքն երեխան էլի կարող է ունենալ բարձր ֆունկցիոնալության մակարդակ դրսևորում, շատ կայանա իր կյանքում, բայց շատ հետաքրքիր է, որ տրավմատիկ ստրեսը չի շրջանցում նրանց եւ ինչպես երևում է հետազոտությունից հրեական իրավիճակում երրորդ սերունդի մոտավորապես 62%-ի մակարդակ է կազմում այդ երկրորդային տրավմատիկ ստրեսի մակարդակ։ Այսինքն եթե արդեն կարող ենք համեմատել, գիտությունը ասում է, որ տրավմա ապրած մարդիկ, եթե նախոսքը վերաբերում մասսայական կամ որևէ այդպես լայնամասշտաբ կտավի տրավմայի մասին, 40-ից 60%-ը հետագայում իրենց կյանքի ընթացքում կարող են հետագայում զարգացնել, ձևավորել, առաջ ունենալ հետտրավմայի ստրեսային խանգարումներ։ Իսկ երրորդ սերունդի մոտ արդեն 62-60%-ից ավելի, եթե որոշ դեպքերում տրավման 40% մարդկանց մոտ է շարունակություն ստանում, ապա այստեղ 62%։ Եվ այստեղ մի քանի էլի հետազոտությունների արդյունքում ես կուզենայի խոսեմ մի առանձին ուրիշ թեմայով, որը անմիջապես կամ ոչ ուղղակի կամ գոնե անուղղակի կապվում է մեր հայ ինքնության հետ, դա հաղթողի սցենարն է։ Ինչ է նշանակում հաղթողի սցենար։ Հաղթած մարդը նախ եւ առաջ ինքնավստահ է, սեփական ինքնատիպությունը ճանաչում է, ուրիշների համեմատ ինքը գիտի իր առավելությունները, ինքը գիտի նաեւ իր սեփական, ասենք, թույլ կողմերը, որոնք ինքը չի խուսափում կամ չի շրջանցում, այլ ընդհակառակը ընդունում է։ Եվ բացի դրանից ինքը ունի հստակ նպատակներ, ինքը իրատեսական նպատակներ է դնում իր առաջ, ստույգ եւ վավերական է իր աշխարհի հետ փոխհարաբերությունները։ Իսկ ինչ է նշանակում պարտվողի սցենար։ Պարտվողի սցենար հոգեբանության մեջ լուրջ դիսկոմֆորտ է նախ եւ առաջ անձը ինքն իր հետ։ Եվ նրա մոտ կա չպաշտպանված անպաշտպանվածության զգացում, նրա մոտ կա անկարողություն, երբ որ ամեն անգամ խնդիրներ են առաջանում, դրված նպատակներին նա երբեք չի հասնում, որովհետև երբեմն նպատակները իրատեսական չեն, կամ ասենք անհաջողությունը, պարտությունը այնպիսին են, որ արժանանում են ինչ-որ քննարկման։ Երկրորդ աստիճանի պարտվողի սցենար ունեցողները բավականին լուրջ են, նրանք նույնիսկ չեն քննարկում իրենց պարտությունները եւ անդադ ապրում են, որ հաջորդ պարտությունը երբ են ապրելու։ Երրորդ աստիճանը ավարտվում է արդեն լուրջ տրավմաներով, հիվանդություններով, լուրջ խնդիրներով, արդարության նկատմամբ բացառիկ փոխհարաբերություններով։ Դուք գիտեք, որ արդարությունը յուրաքանչյուր անձի համար հետաքրքիր ինդիկատոր է, բայց եթե դա չափազանցված արդարության փնտրտուք է, նա կարող է նաև հանգեցնել լուրջ հոգեբուժական խնդիրների։ Իսկ ինչ է նշանակում չհաղթողի սցենար։ Սա միջինացված մի արդյունք է, որ ապահովում է որոշակի անվտանգություն, այն հարաբերական է եւ հաղթանակը եւ ընկալվում է նույնատիպ ձևով, նույն ձևով, ոնց որ պարտությունը։ Եվ պարզվում է, որ հոգեբանական տրավմաների ժամանակ հաճախ, հայ ժողովուրդը շատ լավ օրինակ է այս առումով, որ մենք մի տեսակ կարծես որդեգրում ենք կամ թյուրիմացաբար, կարող եմ ասել, վերագրում ենք մեզ պարտվողի կամ զոհի հոգեբանական տարատեսակին եւ ինչ է նշանակում տրավմաների ինկապսուլյացիա։ Դուք ինկապսուլյացիան երևի հյուսվածքաբանությունից լսել եք այդ բառը, չէ՞։ Նույնիսկ գիտեք հայերեն շատ հետաքրքիր թարգմանություն կա, կոչվում է ներպատիճավորում։
էնկապսուլյացիան, դա ինչ է իրենից նշանակում եւ ասենք անջատված նեյրոնային կապը պահպանում է մարդու հոգեկան իրադարձությունների կրկնությունը։ Ինչ է դա նշանակում, որ ցեղասպանության վերապրած մարդը փոխանցում է հաջորդ սերունդին էնկապսուլյացիայի ձևով։ Այսինքն, երբ որ օրինակ օտար մարմին կամ մեր ներսում ինչ որ պատճառով, ասենք, ականը պայթել է եւ մի կտոր բեկոր հայտնվել է մեր, ես կոնկրետ օրինակներից եմ ասում, զինվորի ոտքի մեջ, այդ ականի հատվածը եթե վիրահատության չի ենթարկվում, աստիճանաբար էնկապսուլյացիա է ենթարկվում եւ ինքը մի տեսակ օրգանիզմը արհամարում է նրան ձևացնել, որ իբրև թե այնտեղ ավելորդ ոչինչ չկա, ինքը շարունակում է ապրել հին կյանքի ձևով։ Նույն ձևով տրավմայի հետ էնկապսուլյացիա է տեղի ունենում։ Ինչ է դա նշանակում, որ տրավմատիկ երևույթները, տրավմատիկ ապրումները էնկապսուլյացիա են ենթարկվում, այսինքն մի տեսակ ոնց որ թաքնվում են մարդուց, դրանք ոչ թե հերկվում են, այլ պաշտպանական մի յուրահատուկ մեխանիզմ են, մի տեսակ կարծես թե ռեպրեսիա է ենթարկվում, որ մարդուն ցավ չպատճառեն։ Եթե համեմատություն անենք հրեական հոլոկոստի դեպքում, ապա կտեսնենք, որ նախ եւ առաջ նրանց հոլոկոստի փաստը ճանաչված է եւ հատկապես Գերմանիայի կողմից եւ նաեւ ամբողջ մարդկության կողմից։ Մեր ցեղասպանության հարցը դերևս Թուրքիայի կողմից հերկվում է։ Այնուհետև նրանց արդյունքում հոլոկոստի հիմնադրվել է պետություն, հողեր են տրվել նրանց եւ նրանք ստանում են մինչեւ հիմա շարունակաբար ստանում էին փոխհատուցումներ։ Մեր արդյունքում մենք կորցրել ենք մեր պատմական հողերից, միայն ունենք մեր ունեցածի 20%-ը եւ ցեղասպանության հերկումը շարունակում է բեռ մնալ նոր սերունդի կամ փոխանցվում է որպես բեռ հաջորդ սերունդին, որպեսզի ինքը շարունակի կամ փորձի լուծել այդ բեռը։ Այստեղ ուզում եմ ձեզ մի բացատրություն տալ, որ դեպքում հետ տրավմայի ստրեսային խանգարում ախտորոշումն է դրվում, առաջին հերթին մարդը պետք է ունենա կամ ուղիղ կամ անուղղակի տրավմատիկ փորձառություն, որը սովորական կյանքի, ամենօրյա կյանքի պայմաններից դուրս է, այսինքն այդպիսի փորձառություն, որը ամեն օր չի որ կարող է լինել։ Դա կարող է լինել մեր սիրելի մարդկանց, մեր հարազատների, մեր շրջապատի կամ մեր անձին ուղղված մահվան սպառնալիք, կարող է լինել տարաբնույթ երևույթներ, որոնք կամ ֆիզիկական կամ մանրական նրա գոյությանը վտանգ են սպառնում։ Երկրորդ խումբը, այս որ գրած է A, B, C, D, E, դրանք բոլորը սիմպտոմախմբեր են կամ համախտանիշներ են։ Ինչպես է մարդը վերապրում տրավման, ասենք մի դեպքում ինքը ամեն անգամ չի կարողանում մոռանալ տրավմայի այս կամ այն ասպեկտը, մի դեպքում դա կարող է լինել հոտի ձևով, մի դեպքում հիշողության ձևով, մի դեպքում կարող է լինել նույնիսկ ասենք տեսողական ինչ-որ ֆիլմի հատված հիշացնող։ Մյուս տարբերակը հերկման կամ անընդհատ խուսափել տրավմայի բաներից։ Օրինակ, չանցնել այդ տեղով, ասենք, եթե մի դեպք ա եղել այդ տեղում կամ այդ օրը չհիշել, ամսաթիվը այդ օրը ձևացնել, որ չի նկատում եւ այլն։ Սրանք տրավմային հոգեբանության կարևոր այդպես բաղադրիչներն են, որոնք 13 թվականին DSM-5-ով ամերիկյան վերջնականացված են եւ ախտորոշման չափանիշներ են։ Բացի դրանից մենք պետք է խոսենք հիմա տրավմատիկ հիշողության մասին, բայց որպեսզի տրավմատիկ հիշողության մասին խոսենք, նախ ասենք, որ հիշողությունը տրավմայի փոխանցման ամենակարևոր մեխանիզմներն է ապահովում, որովհետև հիշողության միջոցով դա որպես կոգնիտիվ ֆունկցիա մենք փոխանցում ենք, դա փաստորեն ստացվում է, որ բանալին տրավմայի փոխանցման դա մեր կոգնիտիվ ֆունկցիան է հիշողության։ Բացի դրանից, դուք գիտեք, որ լիմբիկ համակարգում մի շարք պատասխանատուներ կան, բայց բերեք այս ժամանակի համար սրանք շրջանցենք, ասեմ, որ ինքնության միջսերնդային եւ մշակութային գործոնների մեջ մենք առանձնացնում ենք մի կողմից ուղեղի մակարդակով մեր հիշողությունը, որը կարող է տրավման փոխանցել կամ մեր ապրած տրավման մենք չենք կարողանում մոռանալ։ Մյուս կողմից մենք առանձնացրեցինք աշխարհագրություն, բնակչություն, կրոն եւ ուրիշ մշակույթ եւ այլ գործոններ։ Հիմա տեսեք, թե ինչ է եղել Թուրքիայում հայկական համայնքի հետ, ինչ է պատահել։ Բնակչությունը 1914 թվականին մոտ էր գրեթե 2 միլիոնի,
Ներկայումս 11 թվականի մարտահամարով պաշտոնական տվյալներով Թուրքիայում ապրում է 60,000 հայ։ Եկեղեցիների եւ վանքերի քանակը 2538-ից իջել է մինչև 34։ Հայկական դպրոցները շուրջ 200-ից այսօր կան 18 հայկական դպրոցներ Թուրքիայում։ Սրանք ինչի մասին են խոսում, որ ընդհանրապես տարիների ընթացքում, այդ 100 տարիների ընթացքում ինչ է պատահել մոտավորապես։ Մեր հիշողության հետաքրքիր, այդպես ասենք, ներկայացուցիչներ են կամ սիմվոլներ են, ազդանշաններ են հիշողության համար, տարաբնույթ կոթողները, որոնք մենք ունենք, ամենահիմնական այսօր որ բոլորս այդ մասին մտածում ենք, դա թանգարանն է, ցեղասպանության հուշակոթողն է, բայց նայեք աշխարհով մենք ինչքան հիշողության խորհրդանշական վայրեր ունենք, իհարկե Ծիծեռնակաբերդից առաջ, որը ստեղծվել է 1967 թվականին Ծիծեռնակաբերդը, մենք արդեն Բեյրութում ունեցել ենք 65 թվականին Բիգֆայայում, Լիբանանում այդպիսի մի հուշակոթող, որը նույնպես ցեղասպանության հիշատակի համար էր դրվել։ Ու այստեղ տեսնում եք Ֆիլադելֆիա, Բոստոն, Մոնտեբելլո, այսինքն տարբեր Ֆրանսիայում, Ամերիկայի Միացյալ Նահանգներում, սրանք հիշողության սիմվոլիկ տեղերն են, Ուրուգվայում կա այդպիսի մի տեղ Մոնտեբելլո, եւ բացի դրանից մենք գիտենք, որ 90 թվականին ցեղասպանության 75-ամյակի արդի դերձորում ստեղծվեց մի հիշատակի կոթող, այդ եկեղեցին դերձորի, բայց ցավոք սրտի այդ վերջին պատերազմական իրադարձությունում Սիրիայի այդ եկեղեցին նույնպես ռմբակոծության է մատնվել եւ այսօր տեսնում եք ինչ է պատահել։ Ուրեմն մեր հետ ազատությունը հիմա, որը կատարել ենք այդ ցեղասպանության հետ կապված 100-ամյակի շրջանակներում, ինչ է պարզում, որ ողբերգական ճակատագիրը մեղքի զգացումը կարևորագույն էլեմենտներ են հատկապես հերքումի պատճառով, որովհետև եթե հերքվում է, ուրեմն մարդու մոտ առաջանում է ինքնության ճեղք։ Այս սլայդի վրա ցույց է տրված շնորհակալություն այն երկրներին, ովքեր ընդունել են կամ ճանաչել են հայկական ցեղասպանությունը։ Այստեղ կա 22, բայց այսօրվա մի քանի տարի առաջ 15 թվականից առաջ է դեռ, որ 100-ամյակի ընդառաջ ես գնացել էի Ամերիկայի Միացյալ Նահանգներ եւ այցելեցի նաեւ Լոս Անջելես, այնտեղ ես մեծ հսկա բաները տեսա եւ նկարեցի ինքս, որտեղ ինձ հետաքրքիր էր, որ այս բոլոր երկրների դրոշներ են դրած։ Այսօր այս թիվը հիմա եթե նույն պլակատը անեին 30 կլիներ, այստեղ 22, կարծեմ դրոշա կամ 24, լավ չեմ հիշում, բայց հերքման պատճառով մենք անընդհատ կարծես զոհերի մշտական ներկայություն ենք զգում, որովհետև նրանց խնդիրը մի տեսակ չեն կարողանում նրանց ճիշտը ապրել։ Ինչ է նշանակում վերապրողի սինդրոմ։ Վերապրողը նրանք են, ովքեր ողջ են մնացել, եւ մենք պարզ է, որ մեր հետ ոչ մի առնչություն չունի ցեղասպանությունը։ Դա պատահել է 105 տարի առաջ, դա պատահել է օրինակ իմ պարագայում, իմ ծնողների, ասենք, իմ նախահայրերը ծագումով մշեցի են եղել, իմ տատը ապրել է օրինակի համար վրբանոցում, ամերիկյան վրբանոցում Գյումրիում, եւ սգալու անհրաժեշտությունը եւ սգալու անհնարինության մասին է խոսքը, որ վերապրողի սինդրոմը ինչ է իրենից ներկայացնում։ Ես սրանք կշրջանցեմ, որտեղ չեմ նշան, բայց ուզում եմ ձեզ ասել Վիկտոր Ֆրանկլի մի հետաքրքիր արտահայտություն, որ մեր կյանքում շատ կարևորություն ունեցող իրադարձություններ կան, որոնք պատահել են մեր ծննդյան օրից շատ առաջ։ Մեզանից յուրաքանչյուրի ընտանիքում կա այդպիսի պատահարներ, պատմություններ, որոնք պատահել է մեր հետ կապ չունի, բայց մեր համար դարձել է կարևոր եւ այդ լավագույն օրինակը, որ այս դեպքում մենք կարող ենք վերցնել, այն է, որ ասենք մենք օրինակ ես իմացել եմ, որ իմ պապը երկրորդ համաշխարհային պատերազմում մեդալներ է ստացել կամ իմ պապի հայրը եղել է ցեղասպանության վերապրող եւ նրանք Մուշից տեղափոխվել են Գյումրի եւ այլն։ Եվ փոխանցումը, որը ցեղասպանության տրավման կամ ցանկացած փոխանցում, միայն չի նշանակում, որ այն
վերարտադրվում է ու վերջ։ Երբեմն դա կարող է լինել նաև անգիտակցական փոխանցում, որը կախված չէ ոչ մեզնից, ովքեր որ ստանում են, ոչ էլ նրանցից, ովքեր փոխանցում են։ Այսինքն ես իմ պապին չեմ տեսել, հա շատ փոքր եմ եղել, որ ինքը մշից եկած պապս մահացել է, բայց ինքը չուզենալով երկուսը ես էլ պատրաստ չլինելով ստացել եմ որոշ ինֆորմացիա։ Եվ երբեմն կարող է անհրաժեշտ է սերունդներ, որպեսզի այդ փոխանցված նյութը գա մեջտեղ, ինչ է նշանակում միջսերնդային փոխանցում։ Խոսվածի կամ մտածվածի, ասվածի կամ չասվածի մասին է խոսքը։ Սա շատ կարևոր է։ Մենք փաստորեն մի րոպեից ավել ժամանակ չունենք, հա, այս բանի ժամանակացույցի։ Հա, մեզ մնացել է մոտավորապես մի րոպե, բայց միանգամից կարող ենք հետ միանալ։ Լավ, ես հիմա կփորձեմ վերջացնեմ, որ էլ մենակ անցնենք հարցերին, լավ, որտեղ մի քիչ երկար եմ խոսել, չէ ուզենա այդքան ծառաբեռնեմ։ Ընտանեկան սովորույթների, ավանդույթների, կյանքի ոճի, թաքնված եւ արգելված բովանդակությունների, ինչ որ հարազատի կորստի, պատերազմների, մի իրավիճակների, դրանք բոլորը փաստորեն վերաբերվում են նաեւ ցեղասպանությանը։ Այս մեր ընտրանքի մասին այստեղ, որ մենք վերցրել ենք 63%-ը 15-ից 23 տարեկան հետազոտության մեջ, ինչու որտեղ մեզ հետաքրքիր է թե հատկապես նոր սերունդի հետ ինչա պատահում, ինչ ինֆորմացիա է ստանում նոր սերունդը, դա էր մեր հիմնական թեման։ Նու այստեղ ասեմ, որ սրանք ազատ ասոցիացիաների, եթե դեմ չեք, ես մի քանի րոպե էլ խոսեմ, որ ամփոփումը անեմ ու նոր անցնենք հարցերի, լավ, որովհետև հիմա իմ կարծիքով էս վերջի մի րոպեի ընթացքում բոլորը ամփոփել դժվար կլինի, որ Ահա, իհարկե, մյուս 40 րոպեից էլ որոշ ժամանակ կարող եք։ Եթե մի 3-4 րոպե տակ շատ սլայդներ չկա, ես կաշխատեմ, մի քիչ երկար երևի նախաբան արեցի, չգիտեմ։ Բայց կա շատ արագ ես կխոսեմ ու կանցնենք հարցերին, որ մենք ազատ ասոցիացիաների մեթոդը կիրառել էինք, դա ինչ նշանակում, երևի գիտեք, որ այդ ցանկը տվել ենք եւ ասել ենք, որ առաջին ասոցիացիաներն ինչ է։ Եվ օրինակ ասենք կարոտը մի դեպքում դրական, հույզը մի դեպքում վիշտաբող, պասուկ, հայ եւ այլն, բայց հետաքրքիր է, որ թշնամու ասոցիացիաների մեջ առաջին որպես կանոն առաջին գալիս է թուրքը եւ երկրորդը երբեմն որպես թշնամի մեր երիտասարդները դիտում են մեր ազգին, այսինքն շատ հետաքրքիր է, որ ինքներս մեզ նույնպես նույնացնում ենք թշնամու հետ եւ կան ամփոփման մեջ մի հետ շարք դեպքեր, որտեղ մեղքի զգացումը շատ վառ է արտահայտված, դրանք արդարության առնչվող բառեր են, թերարժեքության զգացում, զգացմունքների խցանում, բացի դրանից այդ հետաքրքիր է, որ մեր համար շատ կարևոր է, թե դրսի աշխարհը ինչպես է վերաբերվում հերկմանը եւ ես հիշում եմ լրատվամիջոցներին 14 թվականին մինչեւ 100-ամյակը ցեղասպանության, գուցե ձեզ այն շատերը այդ ժամանակ այդքան ուշադիր չեն եղել, բայց թեմայով հետաքրքրող մարդկանց համար շատ կարևոր էր, որ Գերմանիայի կանցլերը Էրդողանին այդպիսի արտահայտություն էր արել հանդիպման ժամանակ, որ Թուրքիան պետք է հաշվի առնի իր պատմությունը։ Ես քանի որ չեմ ուզում բացասական այդպես նոտայի վրա ավարտեմ, 2 սլայդ է հիմա մնում, կուզենայի մի քիչ էլ խոսեմ տրավմատիկ աճի մասին, հետ տրավմատիկ աճի մասին։ Հոգեբանության մեջ հայտնի է, որ հոգեկան տրավմաները նաև եւ վնասածին են, բայց նաև կարող են որոշակի օգտակար հետևանքների ունենալ։ Մեկ այն է, որ այն օգնում է հաղթահարելու դժվարությունները, գտնել նոր իմաստ, փոխանցում է անձի աճի համար հիմքեր, անձնային ուժն է շատանում, տրավմատիկ աճի մասին առանձին շատ հետազոտություններ կան, հայ ազգի շատ լավ օրինակ է մեր ազգը, որ ամբողջ Հայաստանից դուրս աշխարհում ավելի շատ են հայերը եւ ավելի մի տեսակ դրսում փորձում են կայանալ, դա հետ տրավմային աճի եւս մի դրսևորում է, օրինակ ասենք ամերիկյան մշակույթում այդպիսի գիգանտներ, ինչպիսին Վիլյամ Սարոյանը, Ալան Հովանեսը, Արշիլ Գորկին, Ռուբեն Մամուլյանը, որը համարվում է հոլիվուդյան կինեմատոգրաֆիայի մեջ անփոխարինելի ներդրող,
Եվ այդ տրավմային աճի արդյունքում ընտանեկան ժառանգները ավելի դեպի դրական հարմարողականություն են դիրքորոշված են, դեպի սոցիում, ընտանիքի արժեքները, հետաքրքրությունները կարևորում են, եւ ինձ թվում է, որ մեր ազգի պարագայում իրոք եղել է տրավմային աճ։ Շնորհակալություն, ես փորձեցի արագ վերջացնեմ։ Հիմա կարող ենք անցնել հարցերին։